Արցախցիների անձնագրերում ծննդավայրը նշվում է Ադրբեջան։ Մենք օրեցօր կանգնում ենք մի նոր մարտահրավերի առաջ, ավելի ճիշտ մեզ կանգնեցնում են այդ խնդիրների առաջ, արհեստականորեն ստեղծում նոր խնդիրներ։ Բնակապահովման ծրագրից օգտվելու նպատակով վերստանալով Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն անձնագրիս մեջ հայտնաբերել եմ, որ ծննդավայրս նշված է Ադրբեջան։ Մեդիահաբին ասում է Արցախի Մարտունուց տեղահանված Սիրուն Բաղդասարյանը։ Նրա ընտանիքի մյուս անդամների անձնագրում ծննդավայրը գրվել է քաղաքի անունը։ Պարզաբանում խնդրելուց հետո անձնագրային աշխատակիցները մեկը մյուսին էին նայում, չկարողանալով բացատրել սխալը։ Ավելի ուշ պարզեցի, որ Արցախից տեղահանված մեր հայրենակիցները իրենց նոր անձնագիրը ստանալու ժամանակ այսպիսի խնդիրների առաջ են կանգնել։ Բողոքելու դեպքում կամայականության սկզբունքով փոխում են և գրում, օրինակ, շրջանի անունը, մի մասին էլ մերժում են, նշեց մեր զրուցակիցը։ Նա համոզված է, որ սա հայկական Արցախի լեգիտիմությունը հարցականի տակ դնող հերթական ստոր քայլն է, որի հրահանգողը Նիկոլ Փաշինյանն է, կատարողները անձնագրայինների ծառայողները։